Դու իմ վերջինը թյուրիմացաբար և իմ միակը ճակատագրով։ Սիրո բովանդակ կոչականները մանկական են միշտ, մինչդեռ ես արդեն ապրել եմ այնքան, որ իմ տարիքում դեղցին 10 անգամ մեռած կլիներ։ Իսկ ինչպես ես դու, չէ որ չեմ տեսել քեզ այնքան տարի, որքան տեսել եմ, և աչքերիս մեջ կա անլցելի մի դատարկություն, քանի որ չկաս դու իմ վերջինը թյուրիմացաբար և իմ միակը ճակատագրով։ Իմ շրթունքներից կախված է հիմա մի ամբողջ աշխարհ, մի գունդուկձիկ բառերի մի պարս, որ իր բզզոցով գլխապտույտ է հարուցում իմ մեջ։ Եթե երբևէ բառերն այդ պիտի իմ բերնից թռչեն, թող թռչեն սիրով, միմիայն սիրով, և մի ճախրանքով աստվածաշնչյան, որի մեջ կա գոլ անապատային, ավազների սոխք ու մտապատրանք։ Միթե քո հեռվից, քո անտառների խոնավոթի մեջ անվերջ չես լսում խոսքերս չասված, իսկ թե լսում ես խոսքերս չասված, չես զգում արդյոք մի գլխապտույտ, որ թվում է ինձ պիտի որ զգան սրբորեն հղի դեռահաս կանայք, որոնցից մեկին, միմիայն մեկին կարողանային մտովին ասել. դու իմ վերջինը թյուրիմացաբար և իմ միակը ճակատագրով։ Քիչ ենք օգտվել մենք բարությունից, և դրանից չէ, որ հետզհետե բարի եմ դառնում, և այնքան բարի, որ խղճում եմ ես մենակությանն էլ։ Նայել է տանջվել ու հոգնել, մեղք է, եկ ամեն մեկս բացենք մեր փեղկը, որ նա դուրս թռչի իր փակ վանդակից, և կամ հանդիպենք էդ այնտեղ, ուր հանդիպում են այգն ու գիշերը, իսկ հանդիպում են նրանք երբևէ, ես ինչ իմանամ, գուցե գիտես դու իմ վերջինը թյուրիմացաբար և իմ միակը ճակատագրով։ Ու ձյուն է գալիս, ինչ-որ ջերմ մի ձյուն, հյուսիսն է հղում հարավին ողջույն, և ձյան մեջ ինչ-որ բուրմունք կա գարնան, հեռավոր մի բան, մի հիշողություն, որի բարությամբ հոգեբուժական չեն մեռնում, ճիշտ է, բայց և չեն ապրում, ինչպես չի մեռնում, բայց և չի ապրում սերս, վերջինս թյուրիմացաբար, բայց և միակս ճակատագրով։ Արի ինքներս մեզնից բարձրանանք, թույլ տանք արարքներ ինքնաժխտումի, փոխադարձաբար իրար նեղացնենք ու վիրավորենք փոխադարձաբար, որ կարոտն ինքը հաշտվի իրեն հետ ու տառապանքը ինքն իրեն ների, ես էլ հավատամ, որ դու չես եղել ոչ իմ միակը ճակատագրով, ոչ իմ վերջինը թյուրիմացաբար։